Adobe Photoshop-ում գույները ընտրելու և հիշելու համար օգտագործվում է Switches panel-ը, որը կարող ենք մենք բացել Windows Switches հրամանով, և ինչպես դուք հիմա տեսնում եք, Switches panel-ը իրենից ներկայացնում է գույնային նմուշների խումբ, որտեղից դուք կարող եք ընտրել ցանկացած գույնը. Եթե դուք mouse-ը բերում եք այդ դաշտի վրա նմուշները, ապա նա վերածվում eyedropper-ի։ Եթե այստեղ մենք սեղմում ենք alt-ը, ապա eyedropper-ի կողքը հայտնվում է մկրատը, որը թույլ է տալիս տվյալ նմուշը գույնի ջնջել հանել այս խմբի։ Եթե դուք ցանկանում եք ջնջել որևէ մի նմուշ, ապա այդ նմուշը դուք տեղափոխում եք delete icon-ի վրա, որտեղից այն ջնջվում է։ Եթե այս նմուշների խմբից դուք վերցնում եք որևէ նմուշ օգտագործելով ստեղնաշարում control, ապա ձեր մոտ փոփոխվում է foreground-ի գույնը, ինչպես դուք հիմա տեսակ այս մեր tools panel-ում։ Եթե օրինակ մենք ընտրենք կապուտ գույնը, ապա փոփոխվի background-ի գույնը։ Եթե մենք օրինակ ցանկանում ենք նկարել brush գույնով, ապա այստեղ դուք տեսնում եք, որ մենք կնկարենք այն գույնով, որը որ ընտրված է switches panel-ից։ Այսինքն, այստեղ սեղմելով եւ ընտրելով գույնը, մենք կարող ենք փոխել foreground-ի գույնը, որը մեզ թույլ կտա նկարել այդ ընտրված գույնով, կոնկրետ կանաչ գույնով։ Նմուշների կամ switches panel-ը ունի կարգավորումներ, որը մենք կարող ենք ակտիվացնել սեղմելով նրան այս icon-ի վրա, որը գտնվում է նրա վերևում panel-ի։ Եվ այստեղ մենք կարող ենք տեսնել ցուցակը գույնային, որը մենք ցանկանում ենք օգտագործել, օրինակ կարող ենք ընտրել Pantone color-ները, եւ եթե մենք ընտրում ենք որևէ մի գույնային խումբ, ապա մեզ Photoshop-ը բացում է մի վահանակ, որտեղ գրված է, որ եթե մենք սեղմենք OK, ապա մենք հնարավորություն կունենանք save անել switches-ները, եւ switches panel-ում մենք կտեսնենք այն մեր ընտրված նոր խումբը։ Եթե մենք ցանկանում ենք որևէ մի գույն ավելացնենք արդեն գոյություն ունեցող նմուշների խմբին, ապա մենք այստեղ պետք է սեղմենք append, այսինքն միացնել, եւ դուք տեսնում եք, որ այժմ գույները ավելացան մեր գոյություն ունեցող switch-երի խմբին։ Վերևի շարքը ինձ ներկայացնում է մեր ընտրված գույները, որ ինչպես տեսնում եք, ավելանում են մեկ-մեկ, եթե մենք ընտրում ենք որևէ մի գույն։ Բացվող մենյուում մենք կարող ենք ստեղծել new switches, տալով նրան որևէ անուն։ Բացի դրանից, այստեղ կա դիտելու ռեժիմները, կարող ենք դիտել փոքր նմուշները քառակուսիներով, մեծ նմուշները մեծ քառակուսիներով, կարող ենք դիտել գույները եւ նրանց անունները, ինչպես նաեւ կարող ենք դիտել այն ավելի խոշորացած ընտրելով large list. Show recent color, դա այն գույներն են, որը մենք այժմ օգտագործում ենք այս վերևի շարքն է։ Դրանից ներքև մենք ունենք reset switches, որը վերում է switches-ներին, որը ի սկզբանե դրված էր Photoshop-ում, այժմ փոքրացնենք, որը մենք սկզբից ունենք։ Իսկ եթե մենք նորից ուզում ենք ավելացնել, ինչպես գիտենք, այստեղ պետք է սեղմենք append, որպեսզի
այդ գույները ավելանան մեր եղած խմբին։ Մենք ունենք glow switches, որը թույլ է տալիս բեռնել որևէ մի գույնային նմուշ, որը մենք արդեն save ենք արել եւ նրա ֆորմատն է ACO, կամ ասենք ներբեռնել ենք ինտերնետից։ Կարող ենք այստեղ save անել switch-երը exchange-ի համար, այսինքն փոխանակելու, եթե մենք ուզում ենք ուղարկենք դա որևէ մեկին, որպեսզի նա օգտագործի։ Բացի դրանից մենք կարող ենք replace անենք, այսինքն փոխարենենք եղած switch-երը, նմուշները որևէ մի այլ նմուշով։ Նաև ներքևը մենք ունենք օրինակ web-ի համար ընտրված switch-երը, Windows-ի spectrum-ները եւ ունենք panel-ը փակելու հրամաններ close եւ close tab group։ Ինչպես նաև այստեղ մենք ունենք preset manager, որի հետ մենք ձերդ կծանտանանք հետագայում, որը թույլ է տալիս այստեղ փոփոխել նախադրվածքները ցանկացած Photoshop-ում գոյություն ունեցող ստիլերի, գրադիենտների, switches-ների համար եւ ավելացնել մեր switches պատուան։ Եթե մենք ուզում ենք ստեղծենք նոր switches, մենք կամ սեղմում ենք այս new icon-ին, փոփոխում ենք այստեղ անունը եւ տալիս ենք OK, ավելացնելով այն մեր ցանկի մեջ, եթե մենք հիմա ցանկ անուններ, դուք կտեսնեք, որ այս գույնը մենք այստեղ ավելացրել ենք, եւ եթե մենք ուզենանք նրան, ինչպես ասեցին, ջնջել, մենք պետք է նրան տեղափոխենք այս delete icon-ի վրա։ Եթե մենք ցանկանում ենք ստեղծել նոր switch-ից, մենք կարող ենք ուղղակիորեն սեղմել այս ազատ տարածքի վրա եւ մեր մոտ կբացվի color switch-ից name, նոր կամ նմուշ ստեղծելու վանակը, որը դուք արդեն տեսաք ինձև, ընդ որում այստեղ ներքևը կա add to my current library, որը հնարավորություն է տալիս ավելացնել այդ գույնը Creative Cloud-ի պահպանված գույներում, եթե դուք ունեք լիցենզիոն Creative Cloud եւ օգտագործում եք։ Այս Creative Cloud Drive-ը հնարավորություն է տալիս այդ գույները օգտագործել ոչ միայն Photoshop-ում, այլ ցանկացած Adobe ծրագրում։